Սեպտեմբերին առաջին դասարանցի ունեցող ընտանիքներին կրթության նախարարությունից հիշեցնում են. Սկսվել է երեխաների տվյալների ստուգման գործընթացը։ Աշակերտի հայտագրումից առաջ նախատեսված այս քայլը պարտադիր է։ Մի քանի րոպեի գործ է, իրականացվում է օնլայն ստուգում Եմիսեյեմ կայքում։ Ցնողները մինչև հայտագրման գործընթացի մեկնարկը պարտադիր պետք է ստուգեն իրենց եւ իրենց երեխաների փաստաթղթերի համապատասխանությունը։ Սա հեշտացնելու է հետագայում հայտագրումը։ Առանց ստուգել հնարավոր չի հայտագրել։ Տվյալների ստուգման ժամանակ հենց համակարգում պետք է նշել, արդյոք առաջին դասարան հաճախող փոքրիկը տվյալ դպրոցում սովորող քույր, եղբայր կամ աշխատող ծնող ունի։ Հենց այս առաջնահերթ խմբի համար էլ հունիսի 12-ից բացվելու է երեխայի հայտագրման պատուհանը։ Մյուս բոլոր առաջինցիների համար հայտագրումը կմեկնարկի հունիսի 27-ից և կշարունակվի ամբողջ տարվա ընթացքում։ Երրորդ փուլով հանրակրթական դպրոցներում սովորելու նպատակով իրենց երեխաներին կկարողանան գրանցել այն ընտանիքները, որտեղ ամուսինը կամ կինը չունեն Հայաստանի քաղաքացություն, նաև այս փուլում մեր երկրում ապրող աշխատող օտարերկրահյուրերը։ Երրորդ փուլի մեկնարկը կտրվի հուլիսի 4-ից արդեն և կրկին բաց կլինի ամբողջ տարվա ընթացքում, սա էլ կվերաբերվի օտարերկրյա քաղաքացիներին, երկխաղաքացություն ունեցողներին, ինչպես նաև այն դեպքերին, երբ ծնողներից մեկն է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մյուսը օտարերկրյա, և նաև ազգային փոքրամասնությանը պատկանող սովորողներին։ Սարդարյանը հիշեցնում է 5-րդ տարին է, որ հայտագրումը Հայաստանում ինտերնետով է արվում։ Ուսումնական նոր տարում դպրոց են գնալու 2017 թվականին ծնված փոքրիկները, որոնց տվյալների թվայնացման խնդիր պետք է որ չլինի։ Հարցերի դեպքում օգնության կհասնի կտակի աջակցության էջը։ Երկու բացառություն կա, որ թույլ է տալիս շրջանցել գործընթացը։ Եթե դպրոցականը կամ նրա ծնողը հաշմանդամություն ունեն, երեխային պարտավոր են ընդունել տնից քայլելու ամենամոտ հեռավորության վրա գտնվող դպրոցում, պետք է միայն համապատասխան կանքը ներկայացնել կրթության նախարարություն։ Արտոնության մյուս դեպքը, անկախ հանգամանքից, թե քանի աշակերտ տեղ ունի դպրոցը, երեխան կընդունվի, եթե ընտանիքի հետ Հայաստանի մի բնակավայրից մյուսն է տեղափոխվել ծնողներից մեկին ներքին գործուղման առնվազն 6 ամիս ժամկետով, օրինակ, երբ հայրիկը պայմանագրային զինծառայող է։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Լուրեր։